Արամ, ողջ այն, դերշեք շարժվել։ Հենց հիմա շարժվում ենք։ Արագացրեք, մենք շուտով կհասնենք Սյունիք։ Գալիս ենք, գալիս, կհանդիպենք թանահատում։ Հն, ո՞նց պիտի գնանք։ Հիմա կպարզենք։ Բարև ճամփորդներ, ես ուր եք գնում։ Բարև, գնում ենք թանահատ։ Ծարաված կլինեք, եկեք թան հյուրասիրեմ։ Տեսնես թանահատը թանի հետ կապ ունի։ Ասում են, վանքի հոգևորականները շատ ռուշկալ են եղել, իրեն զրկել են համեղ խորտիկներից, նույնիսկ թան չեն խմել։ Փաստորեն թան չի եղել, այսինքն թանահատել է, այստեղից էլ թանահատ։ Ուշանում ենք։ Շնորհակալություն չհայտնեցինք։ Շնորհակալություն։ Հասանք։ Ինչ զոր է, ասում են այստեղ գործել է գլաձորի հրճակավոր համալսարանը, մայրաքաղաք իմաստության։ Իսկ ամեն ինչ սկսվել է 13-րդ դարում, 1280 թվականին Մշո առաքելոց վանքը ավերվում է, և ներսես Մշեցին հաստում է Վայոց ձոր։ Բրոշ իշխանի նախաձեռնությամբ և Օրբելյան իշխանական տան աջակցությամբ այստեղ հիմնում դպրության կենտրոն։ Այստեղ նշված է, որ իշխան Բրոշյանը իր պապիկի հիշատակը վարպահելու համար վանքին իր պարտեզն է նվիրել։ Շատ եմ բարկանում, երբ հուշարձանների վրա տեսնում եմ ներկով, կավիճով կամ էլ սուր գործիքով արված ինչ-որ գրառումներ։ Դա անկրթություն է, չի կարելի վնասել հուշարձանը, աղտոտել տարածքը, ընդհանրապես մեր շրջապատող աշխարը։ Մեր նախնիները մեզ այսքան հիասքանչ հուշարձաններ են ժառանգություն թողել, մենք էլ դրանք պետք է պահպանենք, չփչացնենք, մաքուր պահենք։ Եվ երբ մեծանաք, փոխանցեք ձեր երեխաներին և թոռնիկներին, որ նրանք են վայելեն։ Պատկերացնում ես, թանահատը կամ կարմիր վանքը մեզ է հասել 5-6 տարերից։ Մեծ հայագետ Ղևոն Դալիշյանը գրել է, որ մինչև քրիստոնեական տաճարի կառուցումն այստեղ եղել է Անահիտ Դիցուհու Մեհյանը։ Այստեղ է հայտնաբերվել նաև Վանի Միապետ Արգիշտի երկրորդի երկկողմանի սեպագիր արձանագրությունը, որտեղ առաջին անգամ հիշատակվում է Ծուլուկ ու երկիրը, այսինքն Մեծ Հայքի Սյունիք նահանգը։ Հիմա այն Էրեբունի թանգարանում է։ Ու այդ արձանագրությունն ավարտվում է անեծքով, որ եթե մեկը հանդգնի ոչնչացնել կամ վնասել արձանագրությունը, դաժանորեն կպատժվի ուրարտական տերության գերագույն աստված Խալդի, Տարերքի աստված Թեշեմայի և Արևի աստված Շիվինիի կողմից։ Հայք, էսօր կորակ։ Դեռ հարց է ով է կորել, մենք արդեն թանահատում ենք։ Բայց մենք էլ ենք թանահատում, ու ձեզ չենք տեսնում։ Դա նրանից է, որ դուք այցելել եք թանահատ անվամբ երկու տարբեր վանքեր՝ Սյունիքում և Վայոց ձորում։ Վայ, Վայոց ձորի թանահատն էլ է Պելիքի հետ կապված։ Ոչ, գիտնականները պնդում են, որ թանահատը թիմ բառից է առաջացել, որը նշանակում է խաղողի կորիզ։ Վերնաշեն գյուղից հետո Վայոց ձորում էլ խաղող չի աճում, խաղողը հատնում է, այդտեղից էլ թանահատը։ Շատ շնորհակալ ենք, մենք ահագին հետաքրքիր բաներ իմացանք։ Մինչ հանդիպում։